Գիշներին եւ տարհանվելու հնարավորություն տա։ I was with Monty Melkonian or Ave, after the Armenians took Karabah, and they had warned with loudspeakers before the attack, asking civilians to leave so they would not be hurt or killed. Այդպես վարվեցին Մոնթե Մելքոնյանը, Ավոն եւ մյուսները։ Քարվաճարի ռազմագործողության ժամանակ նախքան այնտեղ մտնելը հայերը բարձրախոսերով զգուշացրեցին բնակչության այն մասին, որ նրանք կարող են դուրս գալ եւ այդ կերպ փրկվել մահից։ But when the Azeris took a village, anyone they found, they would kill, and usually in a very brutal way. Սակայն երբ ադրբեջանցիներն էին պաշարում գյուղը, նրանք չէին զգուշացնում եւ առանց բացառության սպանում էին յուրաքանչյուրին, ով հանդիպում էր իրենց ճանապարհին, եւ դա անում էին ամենադաժան ձևով։ But if I have time, I would just like to say that the dignity of the people of Artsakh was illustrated that terrible day at Maragha. Պետք է խոստովանեմ, որ այդ սարսափելի օրը Մարաղայում Արցախցի ժողովուրդը արժանապատիվ ձևով դրսևորեց իրեն։ Ես ուզում եմ պատմել ձեզ մի պատմություն հայ ժողովրդի արժանապատվության դրսևորման մի օրինակ։ I went from the village of Maragha to Mardaket to the hospital and met the senior nurse. Մարաղայի դեպքերից հետո ես այնտեղից գնացի Մարտակերտի հոսպիտալը եւ ծանոթացա գլխավոր բուժքրոջ հետ։ That day her son had his head sawn off, and 14 of her family had been killed. Այդ օրը ադրբեջանցիները գլխատել էին նրա որդուն եւ սպանել նրա ընտանիքի 14 անդամներին։ I wept with her. There are no words for a time like that. Ես բառեր չգտա նրանց փոփելու եւ լաց եղա նրա հետ։ But when she stopped weeping, I thought it might be a comfort if she could tell the world what had happened to her family. Եվ երբ նա դադարեց լաց լինել, ես մտածեցի, որ հնարավոր է նրա համար սփոփանք լինի, եթե պատմի աշխարհին իր վշտի, իր ցավի մասին։ So I asked her if she would like me to give a message to the world, and she said yes. So I got out my notebook. Երբ ես հարցրեցի, թե կցանկանա արդյոք դիմել աշխարհի մարդկանց, նա պատասխանեց այո։ Ես հանեցի իմ տետրը։ I expected a message of anger, of bitterness. I could have understood hatred. Եվ սպասում էի լսել մի բան, ինչը կարտահայտեր նրա չարությունը, վիշտը, ատելությունը, ես կհասկանայի նրան։ But her face changed from grief to dignity, and she just said these words. Բայց նրա դեմքը փոխվեց, վշտի արտահայտությունը փոխարինեց ներողամտությունը, եւ նա արտաբերեց միայն հետեւյալ բառերը. I am a nurse. I have worked in this hospital for a long time, and I have seen how the medicines which we brought have saved many lives and eased much pain. So all I want to say is thank you to those people who have not forgotten us in these terrible days. Ես բուժքույր եմ, ահա արդեն շատ տարիներ աշխատում եմ այս հոսպիտալում, եւ ես տեսել եմ, թե ինչպես դեղերը, որ դուք ուղարկում եք մեզ, փրկում են շատ կյանքեր եւ օգնում են թեթևացնել մարդկանց ցավն ու տառապանքները, եւ ես ընդամենն ուզում եմ երախտագիտություն հայտնել այն մարդկանց, ովքեր չեն մոռացել մեր մասին այն ահավոր օրերին։ I do not think thank you are the words that would have come to my mind on the day I had seen some of my family killed, but that is the dignity of the people of Armenia. Չեմ կարծում, թե իմ գլխում կարող են երախտիկի նման խոսքեր ծագել այն պահին, երբ իմ առջև դրված են իմ ընտանիքի անդամների դիակները, բայց դա եղել է հայ ժողովրդի հպարտության եւ արժանապատվության դրսեւորում։ But I do tell that story around the world, and it is my deep respect for the Armenian people, and I think that is one example of why so many people want to visit with me now. Իհարգանս հայ ժողովրդի ես պատմել եմ այս պատմությունը ամենտեղ, որտեղ եղել եմ, եւ կարծում եմ այս պատմությունը մեկն է այն օրինակներից, ինչի պատճառով մարդիկ աշխարհի տարբեր ծայրերից ինձ հետ գալիս են այստեղ։ It was in those days I did not bring many people with me because it was dangerous to be here. Այն օրերին ես ինձ հետ շատ մարդ չէի բերում, որովհետեւ դա անվտանգ չէր։ I did have a journalist with me, but unfortunately, in a way, he did not come to Maragha because he had gone to the front line to be with the soldiers.
Այն այցի ժամանակ ինձ հետ լրագրող կար, բայց ցավոք նա ինձ հետ չէր մարաղայում, նա զինվորների հետ առաջին գծում էր։ That evening we had a meeting with the then President of Karabah, President of the National Assembly, Otumachurian. Նույն երեկոյան մենք հանդիպեցինք Ղարաբաղի այն ժամանակվա նախագահ եւ Գերագույն խորհրդի նախագահ Արտուր Մկրտչյանի հետ։ I tried to encourage him to tell the media about the tragedy of Maragha. Ես փորձել եմ նրան ներշնչել Մարաղայում տեղի ունեցած ողբերգության մասին, պատմել զանգվածային լրատվամիջոցներին։ But he said, I cannot. We Armenians find it very difficult to talk about our grief. Սակայն նա ասաց, ես չեմ կարող հայերիս համար շատ դժվար է պատմել մեր վշտի մասին։ That again is a very big difference I find between the Armenians and the Azeris. Whenever I met with the Azeris, they will shout, they will be angry, they will often express hatred. Եվ դրանում եւս ես ահռելի տարբերություն գտա հայերի եւ ադրբեջանցիների միջև։ Երբ ես հանդիպում էի ադրբեջանցիներին, նրանք գոռգոռում էին չարությամբ եւ չէին թաքցնում իրենց ատելությունը։ Դա եւս մեկ հստակ տարբերություն է ղարաբաղցիների եւ ադրբեջանցիների միջև։ But I find by contrast the Armenians find it very difficult to speak with hate. I have not seen hate in an Armenian's eyes, and they maintain their dignity in spite of the terrible suffering you have endured. Դա զարմանալի տարբերություն է։ Հայերը չեն կարողանում խոսել իրենց վշտի մասին ատելությամբ։ Ես երբեք չեմ տեսել ատելություն հայերի աչքերում։ Նրանք պահպանել են իրենց արժանապատվությունը, անցալով իրենց պատճառված ահավոր տառապանքներին։ And that is another reason why it is a privilege to be here, and why people who come are so impressed by the spirit